Թե ոնց կերգեն իրանք, իրան էլ հարցրեք, ինքն էլ շատ։ Մենակ դու չես, սաղս ենք ստանալու այդ պատասխանը, որովհետև այնց տպավորություն է, որ Արսենն է կազմակերպում, Արսենն է այս սաղին ասում, բան չէ։ Տեղեր կա, մենք ենք Արսենին ասում։ Ուրեմն Արսենը չի կազմակերպում, սաղս ինքնաբուխ ինչ կարողանում ենք, անում ենք։ Ու մենք եկել ենք ստե պատասխան ստանալու, չենք եկել, որ մեզ թղթի վրա գրեն, էդի արխիվացված է ու վերջ։ Դա պետք է չարխիվացվեր։ Հա, Անդրանիկ Քոչարյան, ուրեմն ուղիղ քեզ եմ ասում։ Բաղրամյանը որ փակած ենք եղել, եկար ասացիր, ես կհանրայնացնեմ այդ ամեն ինչը։ Հիմա քննիչ հանձնաժողովի աշխատանքները պրծել է։ Ո՞ւր է Սարա, խի չես հանրայնացնում։ Հիմա էլ քեզ ասում ենք, ուզում ենք տենանք, ասում ես, ես իմ տիրույթում չում չեմ հանդիպելու։ Լավ, քու տիրույթում չի։ Տղամարդ չէ՞ Սարա, իջի տաղավարի աչքերիդ մեջ նայենք, ասենք, որ դու տաղավարի խոսք ես տվել, որ կանես, ճիշտ է, թղթով թամասով չի եղել, բայց բանավոր խոսք ա տվել։ Ո՞ւր է։ Գոնե մի քիչ տղամարդ եղի։ Ու այս ամեն ինչը, որ արխիվացրել են այս շենքի այդ ժողովուրդը, չնայած դրան ժողովուրդ չարժի ասած, այդ երեխեքի շնորհիվ ա, որ այդտեղ վերընկած են։ Թող հելնեն այս ժողովրդին պատասխան տան, մենակ ինձ չէ, Արսենին չէ, մեկին մյուսին չէ։ Թող սաղին պատասխան տան, 30-40 ծնող էին եկել այստեղ։ Ուրեմն այդքան մեկը պատիվ հարգանք չկա, իշտեր մեկը դիմավորեր։ Այդ մեծամեծերի մասին է խոսքը, էլի, այսինքն եթե դրանց կարելի է մեծամեծ ասել։ Ուզում եմ ասեմ, այս պատասխանը մեկ է, պալյուբոմու ստանալու ենք մենք։ Իրանց շունչը կկտրվի, չի կտրվի, բան մերը չի կտրվելու, մենք մինչև վերջ գնալու ենք։ Ինչ եք անելու։ Ինչ ենք անելու։ Այս սենց պատասխաններ ենք ակնկալելու ու վերջում կիմանանք ինչ կանենք։ Ոչ մեկին ոչ ասում ենք, ինչ որ քեզ վնաս կտանք, ոչ մեկին էլ ոչ ասում ենք, մեզ վնաս կտաք։ Իրանք իրանց թղթով, թամասով, իրանք իրանց կբերեն այն աստիճանի, որ այդ պատասխանները մեկը պիտի, այդ թղթի վրա չիմանանք ինչա գրած։ Պիտի իմանանք, չէ՞։ Մի օր դուրս է գալու, թե չէ։ Դուրս է գալու, չէ՞։ Ուտես չի մնալու ուտեղ արխիվում։ Թող այդ սաղ զոհվածների, վիրավորների, անհետ կորածների ծնողներին պատասխան տան։ Պիտի տան մի օր։ Թե ոնց կլինի, էդ էլ թողենք հետագայի վրա։ Այսօր ձեզ որևէ պատասխան չեն տվել ազգային ժողովում։ Այսօր մեզ պատասխան տվել են, բայց այդ պատասխանը մեզ չի բավարարի, այսինքն ոնց որ ձեռ առնեն, էլի։ Նաև նշել են, որ այսօր ձեզ չեն կարող ընդունել, քանի որ պատվիրակության են պատրաստվում ընդունել։ Այսօր և վաղը այստեղ է լինելու ԱՄՆ փոխնախագահը։ Դուք ինչ սպասելիքներ ունեք նրանից։ Օրինակ, արցախահայության մի մասը գերիների պահանջով, ազատ արձակման պահանջով ցույց է իրականացնելու։ Գուցե դուք էլ մինչ այդ իրականացնում Չէ, նայեք, մենք ոչ մեկից вообще էլի ես պետության ղեկավարներից, ես լիշնի իմ անունից եմ ասում, իրանցից вообще ակնկալիք չունեմ ես։ Այսինքն ով էլ իրանց մոտ է գալի, չգիտեմ, մի դե ոնց հասկանում եմ, մեկը մեկի թելն է թելելու։ Ոչ մեկից, մենք բացի մեզնից ոչ մեկից ակնկալիք չունենք։ Այսինքն այսքան ինչ էս երեխեքի մասին ինչ որ մի ինֆորմացիա, ինչ որ մի հարցի լուծում եղել է, դա եղել է սաղ ծնողների շնորհիվ։ Այն մարդկանց շնորհիվ, որ այս մարդիկ եղել են որոնողականում, ես չեմ եղել, ճիշտն ասած, չեմ կարա դրա մասին խոսամ, էլի։ Մարդիկ եղել են որոնողականում, մարդիկ շատ բաներ են արել պետության համար։ Այս մարդկանց չի կարելի սենց ընդունել, այս մարդկանց պիտի պատշաճ կերպով հարգանքով ընդունեն, ճանապարհեն։ Պատասխանը ինչ ձև կլինի, չէ էլ է պատասխան, բայց այդ չեն պիտի իջնես ասես մարդկանց։ Ուզում եմ ասեմ, պիտի մեկը պալյուբոմու իրանք այդ պատասխանը հանեն, հանրայնացնեն։ Այս ժողովուրդը չի հանգստանալու, այս մասան, որը որ հիմա ստեղ կա, այս մասան, այն անկոտրում մասան է։ Չի հանգստանալու, այդ պատասխանի հետևից միշտ գնալու է։ Թող իրանք լավ իմանան, թող իրազեկված լինեն, որ այդ պատասխանը պիտի տան, մեկը։ Այսքան։ Հարգելի հետևորդներ,